jete me që garna fosil, sele vor gënalat shokuni, jete jereset zaradze me ankamen, gënalat shokunena, je vjetë cerkë gam votke dëgaracadzen, arakme, gënalat shokunena. Se jete vëjë me gëbor me dikëne, atë simptomeru unijev arakës kësadzen, to dunë që gëna të hivantanë në cërta. Bëzhishke të këtak të këtere dzerkin, bushkujre që ampruke dzerkin, degorajki që ampruke dzerkin, spasum e në hivandin dërneri araq. Hivandi jetë me këtëk, ճանապարհին խոսելով, անամնես հավաքելով եւ հիվանդին զննելով միաժամանակ մտնում ենք կոմպյուտերային տոպոգրաֆիայի կաբինետ։ Արդեն ընդունել ենք 130-ի չափ հիվանդ ծրագրի շրջանակներում, որոնցից 60-70%-ը դուրս են գրվել առանց հաշմանդամության։ What you need is more hospitals. Ավ երկու հիվանդանոց ամբողջ Հայաստանի չգրնարանել։ Պետք է Երևանի մեջ ավելի հիվանդանոցներ լան, պետք է Ղարաբաղի մեջ հիվանդանոցը լա, Գյումրի մեջ հիվանդանոցը լա։ Ամեն 3 հիվանդ, որ այս բուժումը ստանա, մեկ հատը disability միջունենա։ Ինսուլտին գեսը բարձր ժնշումն է, եւ ժնշումը սիմպտոմ չունի, եթե տուն բժշկին չերտաս, չնայես, չես գիտնար, որ ժնշումը բարձր է։